խումբին, թիմերը արդեն խաղադաշտում են եւ ամենից պատրաստ է մրցավեճի 1 տարկին խաղը։ Ալաշկերտը 1 խաղ պակաս է հասկացրել, այսինքն դեռ պետք է հետաձգ Իգոր Պիկուշչակը այս գրոյից հետո կազմի մասին եւ քական պայքարում դեռ ոչինչ պարզ չէ։ Փոխանցում Տուգանայի նրա պարակ լարված իրավիճակ, Հայկ Մուսախանյան հարվածի պահպանտրեց այդ փոխանցում, Սանա Գոմեշ բակում է եւ այսպես շարունակելու դեպքում ցանկացած մրցակցի համար դժվար է լինելու այս թիմի դեմ։ Փոխանցում Տուգանայի նրա պարակ, Գեղամարությունյան հարցակողները, Մայրովիչը եկավ ձախ, իսկ Պրինցը գնացել է աչ, Ներսեսյանը անհաշվել է կատ խաղացակերպել, դրա համար է նոան այսքան աչալերջորեն հսկում այդպիսի իրավիճ եւ տվյալ դեպքում կարող ենք ավելի դինամիկ ֆուտբոլ ակնկալել նման խաղաոչ ունեցող թիմերի մրցակցությունում եւ նոան շատ մոտ գնդակը, բայց գնդակը դեռ Տուգանայի հրապարակում է Ուանչա, կրկին հետ եկած գնդակը ամեն անգամ Նոայի ֆուտբոլիստերին է բաց։ Քիչ առաջ ստեղծված հնարավորությունը կարելի ասել առաջին ակնհայտ պահն էր Նոայի այս մրցավեճի ընթացքում, Գոմեշի հարվածը, Շահինյան հիանալի փոխանցում էր, Մաքսիմ Մայրովիչ, գոլ! Գերազանց կոմբինացիա էր, հիասքանչ գրով Սարգիս Շահինյանի հաշվենկատ փոխանցումը եւ Մաքսիմ Մայրովիչի սառնասիրտ եզրափակումը նոան հաշվի մեջ առաջ է անցնում։ Փայլուն մարզավիճակում է Մաքսիմ Մայրովիչը, նախորդ տուրում գրավեց Ալաշկերտի դարպասը, բացեց հաշիվը, այսօր եւս հենց նա իր թիմին հաշվի մեջ առաջ մղում։ 1-0 դիտեն կրկնապատկերը, Շահինյանը նա խլեց գնդակը, հետո մի փոքր առաջ գնաց, նկատեց Մայրովիչին, տեսեք ինչքան լավ փոխանցում էր, Մկրտչյանը ուժ դիմավորեց, այսքան մեծ ազատություն տալ Մայրովիչին պետք չէր, մյուս կողմից Մկրտչյանը տեսել էր, որ այդ հատվածը շարժվում նաև Չարլզ Մարկի կեչուկուն, դրա համար ուժ դի ամենասկզբից դրվագը Շահինյանը շատ լավ դիմավորեց Դանիել Աղբալյանին, Չարլզ Մարկի կեչուկվուն չնայած ամբողջ գրոհի ընթացքում այդպես էլ գնդակին չդիպավ, բայց հեր ստեղծելու խնդիր ունի, ահա եւս մեկ անգամ գոլային դրվագի կրկնապատկերը, Իկեչուկվուի արագացումը տեսակ, տեսակ նաեւ որ Մկրտչյանը դրան ուշադրություն դարձրեց, ուժ դիմավորեց Մայրովիչին եւ Մայրովիչի հարվածն էլ շնորհան հասցրեց դիմավորել, Սերոփյանը ամեն դեպքում փոխանցում կատարում է Տուգանայինին, Սերոփյան, գնդակ ուղարկեց Տուգանային հրապարակ, Վարդան Շահատունին է գնդակով եւ անմիջապես փոխանցում Սանա Գոմեշին, կայծակնային հակագրոհ է սա Մաքսիմ Մայրովիչ, շարժվում է առաջ, ունի տարբերակ փոխանցելու Ուանչա, Եվգենի Ուանչա, պահը կորցրեց Ուանչան, սպասում էր ինչ որ գործողության Մայրովիչի կողմից, ըստ երևույթին որ Մայրովիչը բացվի, բայց դա չեղավ, հիմա հերվից սարված հեռացնում է գնդակը Արման Ներս, Երկին Մայրովիչ հարվածում է ձախ ոտքով բարձր ստացվեց, Մաքսիմ Մայրովիչը համար 10, կենտրոնում Իկեչուկվուն համար 25, Իգոր Պիկուշչակը Նոայի դժվար թե բավարարվի 1 գոլի առավելությամբ, կձգտի նաև երկրորդ գոլը խփել Սերոփյան, ում Նոայի հաղթանակի պարագայում հենց այս թիմը արածիկ կոմբինացիա խաղարկեց բկման այդ մրցավեճում, մտանգավոր Արագե Ալավերդյանը կարող է դա օգտագործել, առաջ անցավ Սալուից, փոխանցում փորձեց հարվածել Արությունյանը, չի ստացվում Շահինյան, փոխանցում Տուգանայի հրապարակ, գլխավոր ռմբարկուն է 5 գոլ է խփել նա եւ սխալվեց Գալստյանը, Շահինյան, Սարգիս Շահինյանի վերջոկը հարվածի թե ոչ, Շահինյանը այստեղ կարծես չէր սպասում նման փոխանցման, ինչ Շահինյան փոխանցում ձախ Գոմեշ, առաջ է շարժվում Նոայի ձախ պաշտպանը, ստանդարտ դրություններից հետո 5 գոլ է խփել Ռաֆայել Նազարյանի թիմը, ընթացիկ առաջնությունում Շահատուն, Նահապետյան, Պետրոսյան առաջինը հասավ, պատակային գործել բկման այս անգամ էլ չհաջողեց պրեսինգի դիմելից Նոան է գրոհում, արդ մասին քիչ անց Նարեկ Ալավերդյան փոխանցման է սպասում, Գրենիկ Պետրոսյանը հեռացրեց գնդակը, Մուսախանյանը, Մովսեսյան եւ դարպասածողը հրաշքով փրկում է Նոյերտի դարպասը, բկման գրավել է 11 մետրանոց հարվածով, Արթուր Սերոփյանն է գոլ խփել, Նարեկ Ալավերդյան 11, տեսնենք ինչ տեղի ունեցավ, Իշխանյանը գնդակը հասցեագրեց Ալավերդյանին, Սանա Գոմեշը եւ Շահատունին հաջող չհամագործակցեց, Մովսեսյան եւ
եւ գոլ շրջանցեց Մոնրոյ Արարատին Ապետյան Արմեն Ապետյան եւ փոխանցությունները Նարեկ Ալավերդյան Վարդան Շահատունին է փրկում Նուային ինչ է կատարվում Վերջին շանսը Նուայի Գրիազնովս փոխանցման մտած ֆուտբոլիստն է իրացնում այս ստուգանային Քարտաշյան հասավ գնդակին Ներսեսյան Ներսեսյանը երկրորդ ու իսկ երրորդ